Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, այսօրվա թեման տղա աղջիկ սենց իրավիճակներ, մի խոսքով գնացինք առաջ. Ասմա կնոջը սիրում եմ միշտ, վայելում մի կես ժամ, ուղատում միջև հաջորդ մերձեցումը, ինչ եմ ուզում ասաց ըլնեմ, սիրիր մերձավորիդ. Ասմա երկու հատ շատ ճանաչված նախադասություններ կան, I love you ու Made in China. Ասմա ու ես երկուսի նմանությունը գիտես որնա, որ երկուսն էլ երաշխիք չունեն. Մա եթե աղջիկը սոցիալական կայքերում մենակ դեմքի լուսանկարներն է գցում, ընդհանուր մարմնով լուսանկար չի գցում, ուրեմն այդ աղջիկը մարմնի հետ շտոտ է ինչի։ Ապե բադո, գիտես որ կիննա, որ հաստատ գիտի թե իր ամուսինը որտեղ է, որ կիննա, որ մենակ այրի կինը։ Ապե բադո, ջոգիր է խանութի աշխատող աղջկան, ապեր են որ մտա մոտից սեմուշկա առա, չէ ապեր ինչ էր որ, արսս մի ձեռով սեմուշկա էր լցում, մի ձեռով ինձ էր նայում, մի ձեռով, մեկը մի հատ աղջկա ասմա, քուրիկ ջան, քանի տարեկան ես, ասմա դու չես իմանում որ աղջկան տարիք չեն հարցնում, ասմա հարա չէ մեծ եմ, մոռացել էի, ես քո վրա 3 տարի մեծ եմ, ասմա ոնց դու 34 տարեկան ես, ասմա չէ, ես 34 տարեկան չեմ, բայց դու հաստատ 31 տարեկան ես, մետ տղա ոպշը մետ աղջկա տենում, ասմա քուրիկ ջան, ասմա իսիշնի հարես, ասմա դու ինչ ես ուտում, ասմա նույն են ամեն ինչի, ինչ որ դու պրոստ ես մի վեդրո պակաս եմ ուտում, սնորապսակ զույք է նլում երկու օր հետո ես մարդը կնգան, ասմա ես քեզնից ուզում եմ բաժանվեմ, ասմա դժվել ես, մենք երկու օր է ինչ ամուսնացել ենք, ասմա ոչինչ դու մեղա ոչ ես, պրոստ ես եմ ոյաղացել, տղեն աղջկան SMS է գրում, միտեղ կարդացել եմ, որ ինչքան շատ ես սիրում մարդուն, այդքան շատ ես գրում ատառը, այնպես որ բարև, մեկ էլ աղջիկը պատասխանում է առանց ատառի, բրև։ Ես կիսուր հարսին SMS է գրում, այդ տոլմեն սարքեցիր, հենց նոր դրեցի գազին, մամ, ես մի ժամը փաթաթում էիր, դե սկոչը պրծել էր, ինչ առա եկա, ինչ սկոչ, այ խփնված, տեստ անում, մեկ է ռեզուլտատը գալիս է, ուղակի չաղացել ես։ Ասմա եթե ամուսնանը լավ բան լիներ, տեր տերը հաստատ եկեղեցում նույն հարցի իրեք անգամ չէր տա։ Ես աղջիկն ասմա դե եկեղեցում ստիպված պտի ասենք հնազանդ եմ, հովետ սաղի մոտ չես կայնելու ասես հիստերիկ եմ։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, մինչ բաղը։